Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմեքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստմունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Այն ամենը, ինչի համար պայքարում ենք, աշխատում, հույս փայփայում եւ աղոթում, արդեն ունենք, որովհետեւ Հիսուսը գին է վճարել դրանց համար։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման 5-շաբթի օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ սովորեցնել մի թեմայի շուրջ, որն անվանել եմ ապրել շնորհքի եւ հավատքի հավասարակշռության մեջ։ Եվ ես ձեզ ասում եմ, որ այս ճշմարտությունը հեղափոխել է իմ կյանքը։ Ես պայքարում էի, որպեսզի իմանայի ինչ անել եւ ինչպես ստանալ Աստծուց։ Ես երբեք թերահավատ չեմ եղել այն հարցում, որ Աստված կարող է հրաշքներ անել։ Նույնիսկ այն ժամանակ, երբ ինձ սովորեցնում էին, որ հրաշքների ժամանակն անցել է, միևնույն է, ես աղոթում էի դրանց համար։ Ես շարունակում էի հավատալ, որ հրաշքներ կարող են կատարվել։ Նկատի ունեմ, որ եթե հավատում եք Աստծուն այն առումով, որ նա գերբնական է, ապա հրաշքը նույնպես գերբնական է։ Այնպես որ ես հավատում էի, որ Աստված կարող է հրաշքներ անել, սակայն ես չէի հասկանում, թե ինչ է նա արել, որն է նրա մասը, որն է իմ մասը, եւ այդ պատճառով ես ապրում էի իմ կյանքը աղոթքներ անելով, ցանկանալով, հույս փայփայելով, բայց չհասկանալով, թե ինչպես է ամեն բան գործում։ Ու երբ հասկացա, որ Աստված ամեն բան ապահովել է շնորհքով եւ հավատքը այն միջոցն է, որը թույլ է տալիս ձեռքը պարզել եւ օգտվել այդ ամենից, դա ամբողջովին վերափոխեց իմ կյանքը։ Ուստի ես հավատում եմ, որ եթե դուք բացեք ձեր սիրտը եւ ընդունեք այն ճշմարտությունները, որոնց մասին մենք խոսում ենք, ապա դա այնքան մեծ փոփոխություն կբերի ձեր կյանքում, որքան իմ կյանքում բերեց։ Ես տեսել եմ, թե ինչպես է դա բառացիորեն ազատ արձակել շատ ու շատ մարդկանց։ Այս վերջին մի քանի օրերին ես խոսում եմ 7-րդ օրվա կամ շաբաթի հանգստի մասին։ Եբրայեցիների 4-րդ գլխում գրված է. ուրեմն մնում է մի հանգստանալ Աստծո ժողովրդի համար, եւ մենք պետք է ջանանք այն հանգստի մեջ մտնելու։ Ես որոշ ժամանակ հատկացրեցի փորձելով բացատրել, որ հանգիստը ոչինչ անելը չէ, ինչպես շատ մարդիկ կարծում են։ Այստեղ խոսքն այդ հանգստի մասին չէ, դա այն հանգիստն է, երբ դուք վստահում եք Աստծուն, դուք չեք բեռնավորվում, դուք հոգս չեք անում, դուք չեք անհանգստանում, ձեզ վրա ճնշում չկա, դուք լիովին հանգստության մեջ եք, որովհետև Աստված սիրում է ձեզ, եւ նա արդեն ամեն բան ապահովել է։ Եբրայեցիների 4-րդ գլխում 2 անգամ խոսվում է շաբաթի հանգստի մասին։ Դա նմանեցվում է այն ժամանակին, երբ Աստված հանգստացավ։ Պատճառը ոչ թե այն էր, որ նա հոգնել էր, այլ այն, որ ամեն բան ավարտված էր։ Ահա այս միտքն եմ ես ցանկանում շեշտադրել։ Ես մի փոքր արդեն խոսել եմ այն մասին, թե ինչ խորհրդապատկեր ուներ շաբաթ օրը։ Ծննդոց 2-րդ գլխի 2-րդ խոսքում գրված է, որ Տերը հանգստացավ 7-րդ օրը։ 3-րդ խոսքում գրված է. Աստված օրհնեց 7-րդ օրը։ Աստված սկզբնական արարումից հետո որևէ նոր բան չի ստեղծել։ Նա կանխատեսել էր մարդկության բոլոր կարիքները եւ ստեղծել էր ամեն բան, որի կարիքը երբևէ ունեցել ենք կամ կունենանք։ Դա ամբողջությամբ կատարված է։ Դուք կարող եք սա տեսնել Ադամի կյանքում, նա կարիք չուներ։ Նա կարիք չուներ, որ գնար եւ Աստծուց օդ խնդրեր շնչելու համար։ Աստված արդեն ստեղծել էր բավականաչափ օդ միլիարդավոր մարդկանց օդի կարիքը բավարարելու համար։ Ադամը երբեք կարիք չունեցավ ուտելիք խնդրել, Աստված արդեն հոգ էր տարել ուտելիքի համար։ Հարկ չեղավ, որ նա ջուր խնդրեր, Աստված արդեն ապահովել էր դա։ Հարկ չեղավ, որ նա աղոթեր կլիմայի համար, արդեն գոյություն ուներ կատարյալ կլիմա։ Աստված ամեն բան ապահովել էր։ Ու նա չէր ստեղծել օդը ի պատասխան Ադամի կարիքի։ Նա չէր ստեղծել ուտելիքը ի պատասխան Ադամի կարիքի, դրանք արդեն կային, նա արդեն արել էր այդ ամենը, որից հետո նա հանգստացավ։ Ու Աստված երբեք նորից օդ, կենդանիներ, ուտելիք, բանջարեղեն, միրգ, ջուր չստեղծեց։ Նա այդ ամենը ստեղծեց սկզբում եւ այդ ամենը կար։ Նախքան մենք երբևէ որևէ կարիք կունենանք, այդ ամենն արդեն ապահովված էր։ Նմանապես նոր արարչության մասին 2 Կորինթացիների 5-րդ գլխի 17-րդ խոսքում ասվում է. եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է, հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Գոյություն ունի ուղիղ զուգահեռ նոր արարչության, որը մենք եղանք փրկության միջոցով, եւ սկզբնական արարչության միջև։ Այս նոր արարչության մեջ Աստված ստիպված չեղավ որևէ բան ստեղծել ձեզ համար։ Այժմ ես աղոթում եմ, որպեսզի դուք հետևեք, թե ինչ եմ ես ասում, սա իսկապես կարևոր է։
Երբ դուք վերստին ծնվեցիք, ձեր վերստին ծնված հոգին արդեն իր մեջ ուներ ամեն բան, ինչի կարիքը դուք երբևէ կունենայիք։ Գաղատացիների 5-րդ գլխի 22 եւ 23 խոսքերն ասում են. հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատք, հեզություն, ժուժկալություն։ Դուք արդեն ունեք այդ ամենը։ Դա արդեն կա, բայց ես ճանաչում եմ այնքան շատ քրիստոնյաների, ովքեր ասում են. «Օ Աստված, ես ճնշված եմ, խնդրում եմ տուր ինձ ուրախություն»։ Նրանք գալիս են Աստծո մոտ ու նրանից ուրախություն խնդրում։ Իսկ Աստվածաշունչն ասում է, որ հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն։ Դուք արդեն ստացել եք ուրախություն։ Դուք կարիք չունեք, որ Աստված ձեզ ուրախություն տա, դուք կարիք ունեք հանգստանալու նրանում, ինչ Աստծո խոսքն ասում է, իսկ Աստծո խոսքն ասում է, որ ձեր վերստին ծնված հոգում դուք արդեն ունեք ուրախություն, եւ ձեզ հարկավոր է սեփականացնել այն։ Ըստ էության ձեր ուրախությունը ամբողջությամբ արդյունք է նրա, թե ինչի վրա եք դուք կենտրոնացած։ Եսայի մարգարեության 26-րդ գլխի 3-րդ խոսքում ասվում է. հաստատ միտքը պահում ես խաղաղ խաղաղությունով, որովհետև քեզ է հուսացած։ Եթե դուք ձեր ուշադրությունը կենտրոնացած եք պահում Տիրոջ վրա, ապա դուք խաղաղություն եւ ուրախություն կունենաք, ինչպես նաեւ այն բոլոր բաները, որոնք ուղեկցում են դրանց։ Պատճառը, որ մարդիկ այսօր խաղաղություն չունեն, այն չէ, որ Աստված չի տվել դա։ Մենք արդեն ունենք սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնմտություն, ամբողջ հոգու պտուղը, այն արդեն կա, սակայն մենք չենք հանգստանում նրանում։ Երբ ինչ-որ բանի պակասություն ենք նկատում, սկսում ենք անհանգստանալ, ընկճվել, մտահոգվել։ Միջին հաշվով քրիստոնյան գնում եւ ասում է. «Օ Աստված, խնդրում եմ ինձ ուրախություն տուր, խնդրում եմ խաղաղություն տուր»։ Մինչդեռ ճշմարտությունն այն է, որ դա արդեն տրվել է։ Հարցն այն է, թե արդյոք դուք կմտնեք այդ հանգստի մեջ։ Արդյոք մենք կընդունենք այն գիտությունը, որ Աստված տվել է մեզ իր խոսքում, եւ կկենտրոնանանք դրա վրա ու թույլ կտանք, որ մեր զգացմունքները հետևեն նրան, ինչի շուրջ մենք խորհել ենք, թե կմտածենք այնպես, ինչպես աշխարհն է մտածում։ Թույլ տվեք ձեզ ցույց տալ, թե ինչ է գրված 2 Պետրոս 1 գլխի 1 խոսքում։ Շմավոն Պետրոս, Հիսուս Քրիստոսի ծառա եւ առաքյալ, ձեզ, որ մեզ հետ նույն պատվական հավատքին հասաք, մեր Աստծո եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի արդարությունով։ Այս համարում յուրաքանչյուր արտահայտություն շատ հզոր է ու մենք երբեմն դրանք պարզապես բաց ենք թողնում։ Բայց ուշադրություն դարձրեք, թե ինչ է այն ասում. նույն պատվական հավատքին հասաք։ Որքան մարդիկ են աղոթում ու խնդրում, որ Աստված իրենց հավատք տա։ Օ Աստված, ինձ հավատք տուր։ Այս խոսքն ասում է, որ դուք արդեն ունեք հավատք, ու եթե նայենք այն խոսքերին, որոնք հենց նոր մեջ բերեցի Գաղատացիների 5-րդ գլխում, հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատք, ապա կտեսնենք, որ հավատքը հոգու պտուղ է։ Դուք արդեն ունեք հավատք, կարիք չկա, որ Աստված ձեզ հավատք տա։ Ձեզ ընդամենը հարկավոր է շրջվել այն բաներից, որոնք խանգարում են ձեր հավատքին, որոնք կուրացնում են ձեզ, որոնք կանգնեցնում են ձեր հավատքը, ու նայել Աստծո խոսքին եւ սովորել, թե ինչպես է հավատքը գործում, ու պարզապես համագործակցել նրա հետ։ Եվ շատ ավելի հեշտ է ազատագրել մի բան, որը դուք հավատում եք, որ ունեք, քան գնալ եւ փորձել Աստծուն ասել, որ տա ձեզ մի բան, որը չունեք։ Այստեղ ասվում է, որ դուք արդեն նույն պատվական հավատքին հասաք։ Հունարենում նույն պատվական հավատք ասելով հեղինակը նկատի ուներ այն նույն հավատքը, որ Պետրոսն ուներ։ Պետրոսի հավատքն այնքան ուժեղ էր, որ երբ նա քայլում էր, նրա շողքն ընկնում էր մարդկանց վրա եւ նրանք բժշկվում էին։ Դուք այդպիսի հավատք ունեք ձեր ներսում, եթե վերստին ծնվել եք։ Դա հոգու պտուղ է։ Պետրոսի հավատքն այնքան ուժեղ էր, որ նա հարություն տվեց այծեմնիկին։ Դուք ձեր ներսում ունեք հարության զորություն։ Դուք ունեք այդ նույն հավատքը։ Նույն պատվական հավատքը, որ Պետրոսն ուներ, արդեն ձեր ներսում է։ Մինչդեռ որքան քրիստոնյաներ են խնդրում Աստծուց իրենց ավելի շատ հավատք տալ, այսպիսով դուք չեք հանգստանում այն բանում, ինչ նա արդեն արել է։ Դուք չեք վստահում այն բանին, ինչ նա արդեն արել է։ Դուք մտածում եք, որ հավատքով կաղոթեք, կխնդրեք ու կստիպեք Աստծուն ինչ-որ բան անել։ Այդ ամենը ձեզ հուսախաբության մեջ կգցի։ Միակ տեսակի հավատքը, որ գործում է այն հավատքն է, որը դրական արձագանք է տալիս այն բանին, ինչ նա արդեն արել է։ Դա հանգստություն է նրանում։ Դուք հանգստանում եք Քրիստոսի ավարտուն աշխատանքի մեջ։ Այն ավարտված է, հարկ չկա, որ նա որևէ բան անի ձեզ ապահովելու համար։ Երկրորդ խոսքն ասում է. շնորհք եւ խաղաղություն շատանա ձեզ վրա Աստծո եւ մեր Տեր Հիսուսի գիտությունով։ Շատ մարդիկ աղոթում են եւ ասում. «Օ Աստված, տուր ինձ խաղաղություն, օ Աստված, ես ճնշված եմ, օ Աստված, օգնիր ինձ»։ Եվ դուք խնդրում եք Աստծուց, որ նա գերբնական ձևով գա ու դնի դա ձեր մեջ։ Կրկին Գաղատացիների 5:22 հոգու պտուղն է սեր, ուրախություն, խաղաղություն։ Խաղաղությունը ձեր ներսում է եւ այն դրսեւորվում է այն ժամանակ, երբ դուք սկսում եք ճանաչել այն բարի բաները, որոնք կան ձեր ներսում։ Գիտեք, Փիլիմոն 6-րդ խոսքում
Պողոսն աղոթում էր եւ ասում, որ քո հավատքի հաղորդակցությունը պտղաբեր լինի այն ամեն բարի բաների գիտությունով, որ ձեզանում է Քրիստոս Հիսուսում, ինչպես եք հավատքը գործի մեջ դնում։ Դուք իմանում եք այն, ինչ Աստված արդեն դրել է ձեր ներսում։ Դուք տեսնում եք, թե ինչ է Քրիստոսն արել, ճանաչում եք Քրիստոսի ավարտած գործը, որն արդեն դուք ունեք, Գաղատացիների 5:22, սեր, ուրախություն, խաղաղություն, այս բոլոր բաները, եւ դուք պարզապես հանգստանում եք դրա մեջ ու ապավինում նրան, ինչ Աստված արել է։ Սա հզոր է, շնորհքն ու խաղաղությունը չեն գալիս ձեզ վրա աղոթքի միջոցով, սուրբ ապրելու միջոցով, եկեղեցի գնալու, տասանորդ տալու եւ այս բոլոր բաների միջոցով, դրանք ի հայտ են գալիս այն ժամանակ, երբ դուք ճանաչում եք այն բարի բաները, որոնք արդեն ձեր ներսում են։ Հասկանում եք, սա հենց այն է, ինչի մասին ես խոսում եմ։ Պարզապես պետք է հանգստություն գտնել նրանում, որ Աստված արդեն ամեն բան արել է։ Աստված, ես հավատում եմ, որ դու արդեն արել ես դա եւ այժմ ես խաղաղություն ունեմ։ Գիտեք, ես օգտագործել եմ այս օրինակը, սակայն դա մի բան է, որի մեջ այս պահին ես ապրում եմ ու կարծում եմ, որ մեծ օրինակ է նրան, ինչի մասին մենք հիմա խոսում ենք։ Մենք կառուցում ենք այս աստվածաշնչյան քոլեջի շենքը, այս ընթացքում ես ունեցել եմ հնարավորություն մտահոգվելու, անհանգստանալու, զգալու, որ ես պետք է ինչ-որ բան անեմ։ Աստված, ինչ կարող եմ ես անել, սակայն իրականում ես ընդամենը կարիք ունեմ հանգստանալու, ես ընդամենը պետք է ընդունեմ այն, որ Աստված կանչել է ինձ, նա տասնամյակներ շարունակ պատրաստել է ինձ այս բանի համար։ Նա առաջնորդել է ինձ այս ուղղությամբ եւ ես պարզապես հանգստանում եմ դրանում ու հենց հիմա ես ապրում եմ այդ հանգստի մեջ։ Ես պարզապես հրաժարվում եմ հոգս անել եւ անհանգստանալ ու մտածել, թե ինչ որ բան պետք է անեմ։ Ես հանգստանում եմ Տիրոջ մեջ ու դա գալիս է Աստծո գիտության միջոցով։ Իսկ այդ գիտությունը մենք ստանում ենք Աստծո խոսքից։ Երրորդ խոսքն ասում է. ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է, նրա գիտությունով, որ մեզ կանչեց փառքով եւ առաքինությունով։ Ինչի կարիք էլ որ դուք այսօր ունենաք, լինի բժշկություն, բարգավաճում, ազատագրում, ուրախություն, խաղաղություն, ամուսին, ինչ էլ լինի, այդ ամենը գալիս է նրա գիտության միջոցով, իսկ այդ գիտությունը խոսքի մեջ է։ Հաջորդ խոսքն ասում է, որոնցով ամենամեծ ու պատվական խոստմունքներն են տրված մեզ, որ նրանցով հաղորդակից լինենք աստվածային բնությանը, աշխարհի մեջ ցանկությունից եղած ապականությունից հեռու փախչելով։ Նրա գիտությունն է մեզ տվել այս ամենամեծ եւ պատվական խոստմունքները։ Այսպիսով Աստծո խոսքը նրա գիտությունն է։ Նրա գիտությունն այստեղ է ու եթե դուք շնորհք եւ խաղաղություն եք ցանկանում, այն գալիս է Աստծո գիտության միջոցով։ Այն ամենը, ինչ անհրաժեշտ է աստվածային կյանքով ապրելու համար գալիս է նրա գիտության միջոցով, որն էլ ստանում ենք Աստծո խոսքից։ Աստված արդեն արել է դա։ Ամեն բան, որ դուք խնդրում եք Աստծուց, արդեն ապահովվել է Աստծո կողմից։ Եթե դուք կարիք ունեք բժշկվելու, ապա դուք առաջին Պետրոս 2:24-ի համաձայն նրա խոցերով բժշկվեցիք։ Բժշկվեցիք, սա անցյալ ժամանակ է, այն արդեն կատարվել է։ Կարիք չկա, որ դուք խնդրեք Աստծուն բժշկել ձեզ, ընդամենը հարկավոր է հավատքով հանգստանալ այն բանում, ինչ Աստված արդեն արել է ու ասել՝ Հայր, շնորհակալություն, որ ես արդեն բժշկված եմ։ Ես հավատում եմ, որ այն իմն է ու ես չեմ ընկնելու վախի մեջ։ Ես չեմ ընկնելու անհանգստության մեջ, ես թույլ չեմ տալու, որ բժշկի ասածը կամ որևէ մեկի ասածը իմ մեջ վախ բերի։ Ես հավատում եմ, որ դու կատարել ես դա, եւ դուք հանգիստ եք առնում Աստծո մեջ։ Այս մասին եմ ես խոսում մի ամբողջ շաբաթ։ Եբրայեցիների 4-րդ գլխում ասվում է, որ մնում է մի հանգստանալ Աստծո ժողովրդի համար, եւ մենք պետք է վախենանք, միգուցե երբեք նրա հանգստի մեջ մտնելու խոստմունքը մնալիս ձեզանից մեկը պակասած գտնվի։ Ինչպես եք պակասած գտնվում կամ պակասություն ունենում։ Փորձում եք վաստակել Աստծո բաները, կարծելով, թե ինքներդ պետք է ինչ-որ բան անեք։ Ես պետք է ինչ-որ բան անեմ։ Ես ուզում եմ խոսել այն մասին, թե ինչն օգնեց ինձ հանգստանալ Տիրոջ մեջ, երբ սկսեցինք մեր ծառայությունը։ Այն այնքան փոքր էր, եւ մենք ֆինանսական առումով պարզապես ետ էինք մնում։ Լինում էին ժամանակներ, երբ հարկահավաքները զանգահարում էին մեզ։ Մեզ այցելում էին վարձավճարներով զբաղվող գործակալությունները։ Ես ատում էի դա, որովհետև ես ցանկանում էի լավ ներկայացուցիչ լինել Տիրոջ համար ու ես ատում էի, որ չէի կարողանում վճարել մարդկանց։ Լինում էին ժամանակներ, երբ ֆինանսական առումով ետ էի ընկնում եւ գործակալությունները բառացիորեն գալիս էին իմ ետևից։ Երբ մեր ծառայությունը փոքր էր, ես իրականում պայքարում էի այս բանի հետ։ Իրականում ես, ինչպես ասում են, գիտակցված երազող եմ։ Ես այս մասին կարդացել եմ գրքերում ու նկատի ունեմ, որ ես շարունակ երազներ եմ տեսնում։ Ինձ համար դժվար է ասել արթուն եմ թե քնած։ Ես տեսնում եմ գունավոր երազներ։ Ես կարող եմ սկսել եւ ավարտել իմ երազները։ Ես կարող եմ քնել եւ ինչ-որ բան երազում տեսնել, ապա արթնանալ, նորից քնել եւ ավարտել երազը կամ ետ գնալ ու փոխել այն։
Քնած ժամանակ ես կարող եմ փոխել իմ երազը, ես չգիտեմ, թե ինչ է այդ ամենը նշանակում, պարզապես ասում եմ ձեզ, թե ինչպիսին եմ ես։ Ամեն ինչ շատ վառ է ինձ համար, ինչևէ այն ժամանակ, երբ մենք նոր էինք սկսել մեր ծառայությունը, ես իսկապես պայքարի մեջ էի, մեզ այցելում էին հարկահավաքները եւ այլն։ Եվ ես հիշում եմ, որ մի գիշեր ես երազ տեսա եւ երազում իրավիճակն այնքան վատ էր, որ ես զգացի, որ պետք է ինչ-որ բան անեմ իմ պարտքերը վճարելու համար։ Երազում ես պատրաստվում էի դադարեցնել ծառայությունը ու միանալ օդային ուժերին, դառնալ զինվորական եւ աշխատել, որպեսզի կարողանայի վճարել իմ բոլոր պարտքերը։ Եվ ես հիշում եմ, որ երբ արթնացա շաբաթ առավոտ էր, ես պառկած էի անկողնում եւ փառք էի տալիս Աստծուն, որ դա երազ էր։ Իմ երազները երբեմն այնքան իրական են, որ դժվար է ասել դա երազ է թե իրականություն։ Այդ օրը անկողնում պառկած մտածում էի, որ լավ է, որ դա երազ էր։ Ջեյմին նկատելով, որ արթուն եմ, հենվեց բարձին ու ասաց. ամեն բան այդքան էլ վատ չէ, որ դու ստիպված էիր գնալ եւ միանալ օդային ուժերին։ Հարկ չկա, որ դու դա անես։ Փաստորեն ես խոսել էի երազում ու նա լսել էր, թե ինչպես է ես պատրաստվում գնալ ու միանալ օդային ուժերին։ Հետո նա սկսեց պարզապես կատակել, սակայն մի պահ, երբ պատկերացրեցի, թե ես արել եմ դա, բացարձակ սարսափ պատեց ինձ։ Այս ամենը պատմում եմ այն պատճառով, որ ձեզ ասեմ, որ երբ մեր ծառայությունը փոքր էր, ես կարող էի գնալ եւ միանալ օդային ուժերին ու վճարել իմ պարտքերը, կամ կարող էի մեկ այլ աշխատանք գտնել, կամ վարկ վերցնել եւ այլն, հասկանում եք, այն ժամանակ ես կարող էի ինչ-որ բան անել եւ իրականում ավելի մեծ պայքարի մեջ էի Աստծո մատակարարման հարցում։ Սակայն այսօր մեր ծառայությունն այնքան է աճել, որ շատ առաջ է անցել ինձանից։ Գիտեք, այժմ ամսական $3 միլիոն է անհրաժեշտ մեր ծախսերը ծածկելու համար։ Իսկ նոր շինարարության համար, որն ընթանում է Woodland պարկում, որտեղ կառուցվում է Խարիս աստվածաշնչյան քոլեջը, ամսական $5 միլիոն է հարկավոր։ Ու գիտեք ինչ, եթե Աստված հաջողություն չտա ու ես չստանամ այն, ապա այդ գումարն այնքան հեռու է ինձանից, որ ես չեմ կարող դադարեցնել ծառայությունը, գնալ ու աշխատանքի անցնել որևէ տեղ եւ վաստակել $5 միլիոն ու վճարել այդ ծախսերը։ Ես այնքան եմ հեռացել ափից, որ լողալով ափ վերադառնալը նույնիսկ ընտրություն չէ։ Եվ այս օրինակը բերելու պատճառն այն է, որ ես իրականում հիմա ավելի շատ եմ հանգստանում Տիրոջ մեջ, քան այն ժամանակ, երբ ծառայությունն ավելի փոքր էր։ Որովհետև երբ այն փոքր էր, ես կարող էի ինչ-որ բան անել, գործը առաջ տանելու, ֆինանսներ հայթայթելու համար։ Բայց հիմա ես այնքան հեռու եմ գնացել, որ ոչինչ չեմ կարող անել։ Ես պետք է վստահեմ Աստծուն։ Եվ սա իրականում լավ վայր է, որ մենք գտնվենք։ Հիմա ես հանգստանում եմ Տիրոջ մեջ ավելի, քան այն ժամանակ, երբ իմ կարիքներն այնքան փոքր էին, որ ինքս կարող էի ինչ-որ բան անել դրանք բավարարելու ուղղությամբ։ Այժմ դրանք այնքան բարձր են ինձանից, որ ես պետք է պարզապես վստահեմ Աստծուն ու սա լավ վայր է գտնվելու համար։ Այս նույն բանն ասում եմ այն մարդկանց, ովքեր վստահում եւ հավատում են Աստծուն բժշկության համար։ Երբ նրանք գալիս են ինձ մոտ եւ ասում, որ բժիշկներն իրենց տուն են ուղարկել, որ նրանք այլևս ոչինչ չեն կարող անել, իրենց ուղարկել են տուն, որ մահանան, ես նրանց ասում եմ. լավ է։ Նրանք նայում են ինձ ու ասում, ինչն է լավ։ Իսկ ես ասում եմ, այժմ բացի Աստծուց դուք ոչ ոքի եւ ոչ միտեղ չեք կարող դիմել։ Այժմ ձեզ համար հեշտ է ձեր ամբողջ վստահությունը եւ ապավինությունը դնել Աստծո վրա։ Ես տեսնում եմ, որ հաճախ մարդիկ վստահում են դեղաբույսերին, բալասաններին, այս բանին, այն բանին, իսկ դա նման է լազերի, լազերային լույսը ցրվում է։ Նրա ուժը հեռանում է, եթե այդ լույսը ցրում ենք։ Լազերի ուժը կայանում է նրանում, որ այն կենտրոնացած է։ Այն կենտրոնացած է այդ փոքրիկ ճառագայթի մեջ։ Նմանապես մեր հավատքի ուժը պետք է կենտրոնացած լինի Տիրոջ վրա։ Երբ մարդիկ բացի Աստծուն հավատալուց ունեն պլան B, պլան G կամ այլ բաներ, որոնց կարող են վստահել, ապա եթե Աստված չհասնի նրանց, նրանք կարող են մյուս ուղին ընտրել։ Ես կարծում եմ, որ դա ցրում է հավատքի ուժը։ Նրանք միգուցե փորձում են վստահել Աստծուն, բայց վստահում են նաև այլ բաների ու այդ ուղղությամբ ջանքեր թափում։ Ինձ դուր է գալիս, երբ հասնում ես մի կետի, որտեղ եթե Աստված չմիջամտի, ուրեմն ամեն բան վերջացած է։ Ես մահացած եմ։ Ամեն։ Ես ուրիշ աղբյուր չունեմ, ոչ մի ուրիշ ելք չկա։ Դա առողջ վայր է գտնվելու համար։ Հենց այս մասին էլ խոսում եմ ես։ Ես 100%-ով հավատում եմ Աստծո շնորհքին։ Ես հավատում եմ, որ Աստված շնորհքով ծրագիր ունի իմ կյանքի համար։ Ու ես վստահում եմ դրան եւ ապավինում Աստծուն։ Ես որևէ ճնշում չեմ զգում։ Ես չունեմ ստրես եւ պատասխանատվություն։
Ես չեմ բեռնավորվում փորձելով ինքս իրականացնել Աստծո բաները։ Ես ասում եմ ձեզ, սա իսկապես հզոր է։ Ես այսպես եմ վարվել ոչ միայն մեր ծառայության ֆինանսական կարիքների հարցում, այլև մարդկանց հետ փոխհարաբերությունների հարցում։ Կան մարդիկ, որոնց հետ ես ցանկացել եմ փոխհարաբերություն ունենալ, սակայն ես չեմ վերցրել պատասխանատվություն ու ասել. Աստված, ես գնալու եմ ու հանդիպելու եմ այս մարդու հետ, ես այնպես եմ անելու, որ դառնամ այս մարդու ընկերը։ Փոխարենը ես դա գցել եմ Աստծո վրա ու ասել. Հայր, եթե սա այն է, ինչ դու նախատեսել ես, եթե դու ցանկանում ես, որ ես փոխհարաբերություն ունենամ այս մարդու հետ, ապա ես պարզապես վստահում եմ քեզ։ Ու եթե Տերը կամենում է դա, ապա նա դուռ է բացում, ասենք այդ մարդը զանգահարում է ձեզ կամ բերեմ այս օրինակը։ Ես ցանկանում էի հանդիպել Օրել Ռոբերտսի հետ։ Ես աղոթում էի դրա համար։ Նա մոտենում էր իր կյանքի վախճանին ու ես զգում էի, որ Օրել Ռոբերտսն ինչ-որ բան պետք է խոսի իմ կյանքի վերաբերյալ։ Ես աղոթում էի դրա համար, սակայն գիտեք ինչ, ես չզանգահարեցի նրա ծառայություն, ես չփորձեցի ինքս իրականացնել այն։ Ես ուղղակի խոսեցի Աստծո հետ այդ մասին ու ասացի. Աստված, եթե կա մի բան, որը կարող եմ ստանալ Օրել Ռոբերտսի հետ հանդիպումից նախքան նրա մահանալը, ապա խնդրում եմ բացիր այդ դուռը։ Ես աղոթեցի դրա համար, պարզապես հանգստություն գտա ու հավատացի Աստծուն, ես չփորձեցի ինքս իրականացնել այն։ Ու պատահեց այնպես, որ մեր ընկերներից մեկը Palm Springs-ից դարձել էր Օրել Ռոբերտսի ընկերը։ Նա ինձ ու մի քանի այլ մարդկանց հրավիրեց Օրել Ռոբերտսի տուն և ես հնարավորություն ունեցա զրուցել նրա հետ։ Նա օրհնեց ինձ, աղոթեց ինձ համար, ու ես կասեմ, որ Աստված իմ ներսում ինչ-որ բան բորբոքեց, ու այն ամենը, ինչ տեղի է ունենում հենց հիմա մեծ չափով պայմանավորված է Օրել Ռոբերտսի հետ ունեցած հանդիպումով։ Նա որոշ բաներ խոսեց և փոխանցեց իմ կյանքի մեջ։ Բայց կան մարդիկ, ովքեր ունենալով նման ցանկություն, նույնիսկ եթե դա Աստծուց է, ամբողջ պատասխանատվությունը վերցնում են իրենց վրա, այն իրականացնելու համար։ Կան մարդիկ, ովքեր շարունակ այդպես են վարվում ինձ հետ։ Այս մարդիկ օրհնվել են իմ ծառայությունից և ցանկանում են հանդիպել ինձ հետ ու դառնալ իմ ընկերը։ Նրանց մեջ կան այնպիսիները, ովքեր լսել են իմ բոլոր ուսմունքները ու ամեն բան գիտեն իմ մասին, քանի որ ես շատ անձնական օրինակներ եմ օգտագործում, նրանց թվում է, թե ես իրենց լավագույն ընկերն եմ։ Ուստի գալիս են ու ցանկանում ինձ հետ տուն գնալ։ Նրանք ցանկանում են լինել իմ լավագույն ընկերը։ Ու գիտեք, դա ստիպում է ինձ նրանց մի կողմ հրել, որովհետև նրանք միգուցե գիտեն իմ մասին, սակայն ես չգիտեմ նրանց մասին։ Իսկ երբ մարդն այդքան բռնազբոս է լինում, դա իրականում վիրավորական է և վանող։ Այսպիսի դեպքերում ես աղոթում եմ, ու եթե Աստված ցանկանում է հաստատել այդ փոխհարաբերությունը, ես հավատում եմ, որ նա դուռ կբացի դրա համար։ Ու ես կարող եմ հենց հիմա առնվազն 5 կամ 6 դեպք հիշատակել, որոնք իրականացել են վերջին մի քանի տարիների ընթացքում, երբ գերբնական փոխհարաբերություններ են կառուցվել այնպիսի մարդկանց հետ, որոնց ես ցանկացել եմ ճանաչել և զգացել եմ, որ կարող եմ օգուտ քաղել նրանց ընկերը լինելուց։ Եվ դա շարունակվում է մինչև օրս։ Սակայն ես դա գցել եմ Տիրոջ վրա, ես հանգստանում եմ Տիրոջ մեջ ու սպասում, որ նա անի դա փոխանակ կարծելու, թե ինքս պետք է այդ ամենն իրականացնեմ։ Եվ դուք կարող եք այս նույն սկզբունքը վերցնել ու կիրառել ֆինանսների, փոխհարաբերությունների բնագավառում։ Դուք կարող եք այն կիրառել բժշկության, ուրախության և խաղաղության հարցում կամ որևէ այլ բանում։ Այս ամենը շնորհքի և հավատքի մասին է, դրանց ճիշտ հավասարակշռության մասին, այն մասին, թե ինչ ես դու անում և ինչ բանում ես հանգստանում ու վստահում Աստծուն։ Շատ լավ, այժմ մենք գտնվում ենք ավտոկայանատեղի արևելյան մասում, իմ ետևում կարող եք տեսնել, որ այն սահմանակից է մեր դահլիճին, որը նոր ենք ավարտել և զբաղեցրել։ Ավտոկայանատեղիի ներսի սալահատակն ամբողջովին արված է։ Հյուսիսային մասից դուք կարող եք մեքենան վարելով պտտվել և բարձրանալ դեպի վեր։ Այնտեղ մի փոքր թեքություն կա և դուք կարող եք հյուսիսային կողմից մտնել երկրորդ հարկի կայանատեղի։ Ու եթե շարունակեք պտտվել, կհասնեք մեկ այլ մուտքի մոտ, որը տանում է երրորդ հարկ։ Եկեք շրջվենք և ես ձեզ ցույց կտամ հակառակ կողմը, որտեղից մտնում եք երրորդ հարկ։ Շատ լավ, մենք հիմա գտնվում ենք ավտոկայանատեղու երրորդ հարկում։ Ես կանգնած եմ կղզյակի վրա, որը բաժանում է երրորդ հարկի մուտքն ու ելքը։ Սա մեր ավտոկայանատեղիի արևմտյան մասն է և այն փակ է։ Բոլոր պատուհանները պլաստիկ են և այստեղ ջեռուցվում է, որպեսզի կարողանան ներսում աշխատել։ Հեռախոսային կենտրոնի բոլոր 150 կամ ավելի աշխատողները, քոլեջի բոլոր 75 գրասենյակների աշխատակիցները կկարողանան կայանել երրորդ և չորրորդ հարկերում։ Իսկ առաջին և երկրորդ հարկերը նախատեսված են ուսանողների համար, ու նրանք անմիջապես կմտնեն դահլիճ։
Ես պարզապես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ու ասել, որ այն ինչ Աստված անում է ժամանակակից հրաշք է։ Ես հավատում եմ, որ Աստված օրհնում է մեզ ու Փառք Աստծուն լավագույնը դեռ առջևում է։ Շնորհակալություն այս բանի մասնիկը լինելու համար։ Մոտ 1 ամսից մենք ձեզ կտրամադրենք թարմ տեղեկություններ։ Էնդրու Ոմքի ծառայության ընկերների եւ գործընկերների շնորհիվ Խարիս Աստվածաշնչյան քոլեջը Սրբարանի շենքում ավելի շատ աշակերտներ է բարձրացնում, քան երբևէ։ Բայց ինչ անել, եթե չեք կարողանում գալ Կոլորադո։ Լինելով 3 փոքրիկ երեխաների մայր, ինձ համար անհնար էր իրերս հավաքել ու տեղափոխվել Կոլորադո։ Ես գիտեի, որ Աստված ցանկանում էր, որ հաճախեի Աստվածաշնչյան քոլեջ։ Ես որոշում կայացրեցի ու ասացի Աստծուն գնալու եմ սովորելու լինի դա Կոլորադոյում, թե որևէ այլ տեղ։ Արդյոք կա ընտրություն ձեզ համար։ Ամբողջ աշխարհում մենք ունենք ավելի քան 70 ուսումնական տարածքներ, եւ ձեզ համար հաստատ տեղ կա ձեր ճանապարհորդությունը սկսելու համար։ Եթե քո ներսում կա այդ սերմը, ապա դու պետք է քայլ անես։ Ամենայն հավանականությամբ Աստված արդեն խոսում է քեզ հետ Խարիս Աստվածաշնչյան քոլեջ հաճախելու մասին։ Դու պարզապես պետք է քայլ անես։ Դու երբեք չես զղջա վերապատրաստման դպրոց գնալու համար, այն կփոխի քո կյանքը հավիտյան։ Միացեք Խարիսի համախոհ հավատացյալների համայնքին հայտնաբերելով մոտակա ուսումնական կենտրոնը kharisbiblecollege.org հասցեով։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում, եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։ Ես խրախուսում եմ ձեզ այցելել մեր կայքի ներքին պատմություններ բաժինը։ Այստեղ մենք հարցազրույց ենք անցկացնում մարդկանց հետ կուլիսների ետևում։ Այցելեք մեր կայք awmi.net եւ մտեք ներքին պատմություններ բաժինը։ Այն օրհնություն կլինի ձեզ համար։